Սուրճի կամ գինու հետ ծխախոտ։ Հայաստանյան սրճարաններում ծխելը մշակութային ծիսակարգի է նմանվում։ Մի երկրում, որտեղ ծխում է ամեն երկրորդ տղամարդը եւ ամեն 33-րդ կինը, տրամաբանական է, որ ուտեսների եւ ըմպելիքների կողքին սեղանի վրա դրված կլինի նաեւ ծխախոտի տուփը։ Գիտենք, որ լինելու է որոշակի դիմադրություն, որոշակի քննադատություն, բա սուրճ ինչպես առանց սիգարետի խմել։ Հենց այդպես։ Վայելեք սուրճի համը։ Ամեն ինչ օրենքի շրջանակում է։ Ծխելու օգտագործման սահմանափակումների մասին օրենքով արգելվում է ծխել օրինակ կրթական եւ մշակութային հաստատություններում, ասենք թանգարաններում, գրադարաններում, համերգասրահներում։ Սակայն ռեստորանների, սրճարանների եւ սննդի կետերի վերաբերյալ սահմանափակումներ չկան։ Սեփականատիրոջ ցանկությամբ իր սրճարանում կարող են ծխելու համար առանձնացված տարածքներ լինել։ Հաճախ սեփականատիրոջ ծխող կամ չծխող լինելն էլ կանխորոշում է սրճարանի ծխող կամ չծխող տարածք լինելը։ Շեշտադրում չենք ունեցել, ուղղակի քանի գնում կյանքում քիչ ավելի մտածկոտ է դառնում, հոգսերը շատանում են, որպես ծխող, դժբախտաբար, ուշադրանից ծխող, կամ ասել, որ երբեմն կարիք է լինում ասել, սիգարետ ծխախոտի հետ կիսվել խնդիրները։ Երևանը փոքր քաղաք է, բայց երբ ծանոթներից հարցնում եմ, գոնե մի քանի սրճարան հիշեք, որտեղ ծխելն արգելվում է, մեծ մասը չի իմանում ինչ պատասխանի։ Մեզ թվում է, թե մեր քաղաքի մասին ամեն ինչ գիտենք, բայց այդպես չէ։ Այնպես որ ոչ ակնհայտ ինֆորմացիային տիրապետելը դրական երևույթ է։ Մասնագիտությամբ ծրագրավորող Արթուր Դոլմաջյանը 2 տարի առաջ է Կանադայից տեղափոխվել։ Չծխող լինելով Երևանում դժվարությամբ է իրեն համապատասխան սրճարաններ գտել։ Անձնական փորձառությունն ու մասնագիտությունը միավորելով Դոլմաջյանը նախաձեռնել է Smoke Free քարտեզի նախագծումը, որի միջոցով հեշտությամբ կարելի է տեղեկություն ստանալ քաղաքում ծխող եւ չծխող տարածքների մասին։ Smoke Free քարտեզն իմ վերջին նախագծերից է։ Այն տվյալներ է հավաքագրում OpenStreetMap ռեսուրսից սրճարանների, ռեստորանների սննդի կետերի վերաբերյալ։ Քարտեզի վրա 4 տարբեր գույների եւ տիպերի վայրեր են ուրվագծվում։ Կանաչը չծխող տարածքներն են, կարմիրը ծխող, նարնջագույնը վերաբերում է թե ծխողների եւ թե չծխողների համար նախատեսված տարածքներ ունեցող սրճարաններին։ Իսկ մոխրագույնով ներկայացված սրճարանների վերաբերյալ դեռ տեղեկություն չկա։ Smoke Free քարտեզի վրա ամենահաճախ հանդիպող գույնը կարմիրն է, ծխող տարածքները։ Ծխողների համար նախատեսված սրճարաններից Փիքոքը գործում է արդեն 5 տարի եւ միտք չի ունեցել փոխել իր ռազմավարությունը։ Հիմնականում իհարկե դրսի ժողովուրդներ են, մուսիկուսներ, օտտնակուրինը բան, բայց բալանսը ստիպված ծխողների կողմն է։ Խնդիրներ չունենանք, միայն ուրախություն, զարգացում, ողջավորություն, բայց ինչ որ ունենք, դա ունենք, ստիպված Երևանում 7 տարի գործող իտալական Սեգա Ֆրեդո սրճարանը տարբերակված մոտեցում է ցուցաբերում։ Բոլոր մասնաճյուղերում կան թե ծխողների, թե չծխողների համար նախատեսված վայրեր։ Դուք գիտեք, սրճարանի ներսի հատվածներում ընդհանրապես արդյունավետ չի ծխելը։ Իրավունք ունեն մենակ դրսի հատվածներում ծխեն, գա հատուկ սրճարաններ մենակ ծխողների համար կամ մենակ չծխողների համար։ Այդպես է եղել։ Դե Հայաստանում չեն կարող առանձնացնել հատուկ սրճարան մենակ ծխողների համար։ Որտե մեծամասնությունը ծխում են, դրա համար ունենք ծխողներ եւ չծխողներ, սրա որ բոլորի ոնց որ ցանկությունը կատարենք։ Եվ որ անգամ ասեմ, շատ ժամանակ խանգարում է նաեւ իրանց այստեղի ծուխը, բայց դե մենք հնարավորինս փորձենք իրանց սրահը իր ընդանուր օդափոխությունով առանձնացնենք ու մենք դրա վաճառ ունենք, կարամ ասեմ, դիքա հաճախորդներ, ոմանք ավելի հաճույքով են նստում եւ վայրում իրանց սուրճը։ Մեկ տասնյակից քիչ են քաղաքում այն սրճարանները, որտեղ առհասարակ ծխելն արգելված է։ Նման վայրերից մեկը Գրինբին սրճարանն է, որը ստեղծման օրվանից արդեն 4 տարի ձևավորում է չծխելու մշակույթ։ Նպատակ ունենք ստեղծելու Երևանում մի վայր, որտեղ մարդը կարողանան ազատ նստեն առանց ուրիշի ծխախոտը շնչելու։ Մենք բոլորս այդ իրավունքը ունենք։ Մենք ունենք ծխող հաճախորդներ, որոնք նախընտրում են նստել մաքուր օդում, այն միջավայրում, որտեղ որ մարդիկ չեն ծխում եւ ծխելու համար դուրս են գալիս։ Այն մենաշնորհները, որոնց մասին մենք գիտենք, որոնք ծխախոտը ներկրում են կամ մարտադրում են Հայաստանում, նաեւ կապված են որոշակի քաղաքական վերնախավի ներկայացուցիչների հետ, եւ ուղղակի տարական քաղաքական կամք չկա, որտիսի օրենքները ընդունվեն եւ ընդհանրապես արգելվի։ Ծխող եւ չծխող մշակույթները Երևանյան սրճարաններում շարունակում են գոյատևել իրար զուգահեռ։ Չծխողների համար համապատասխան վայր գտնելը վերածելով յուրօրինակ քվեստի։ Ժաննա Պողոսյան, Գևոր Քարոյան, Սարգիս Բուլղադարյան, Civilnet.